Նարկոստանցա 30 րոպե երկիր մեր հեռուստаնկերության ուղիղ եթրում դուք դիտում եք երկիրն այսօրի գլխավոր թողարկումը ես Էդգար Բաղդասարյանն կարևորի մասին նախ երկու տողով Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարվելյան հատվածում ցավալվող ռազմական գործողությունների հետևանքով ունենք ievs 2 զոհ նրանք ժամկետային զինծառայողներ են Պաշտոնական Բաքուն հաստատեց իր բանակային գեներալի Սպանվելու մասին տեղեկությունը գիշերային եւ առավոտյան մարտական գործողությունների ժամանակ սպանվել են 7 հոգի Հայկական զինված ուժերի հոբստորաбаժանո մխոցել է Ադրբեջանի զինված ուժերի քրակի կառավարման համակարգ հանդիսացող անոթաճու թրճող սարք։ Հակառակորդ հարվածային անոթաճու թրճող սարքով تیرախավորել է Բերթի քաղաքացիական յենթակառուցվածքները։ Տուժածներ չկան։ Օրվա ընթացքում հաքերային հարձակման են դենթարկվել Վարչապետի Պաշտոնական Կառավարության, ինչպես նաև էլեկտրոնային կառավարման igov.am կայքերը։ Բայ հաքերների ջղջախիչ պատասխանը չի ուշացել։ Դեռ երեք քաղաքանի չն Data-rum Հայաստանի ու Ադրբեջանի նուղված կոչերը ոմանք մտահոգված են հայադրբեջանական պետական ցահմանին ծիրող իրավիճակով ոմանք զորակցում են Հայաստանին։ Արտգործնախարարությունը հրավիրվել Հայաստանում Ուկրաինայի դեսպանը նրան ընդունել է փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանը։ Հայաստանի ազգային նոր ռազմավարության Արցախին եւ Արցախյան հակամարտության վերաբերող դրույթներն է առանձնացրել մեր գործընկեր Հայկ Սահակյանը իր հատուկ ռեպորտաժը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր տեղեկացրեց հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելան հատվածում ցավալվող ռազմական գործողությունների ετεվանկով եւս երկու զոհի մասին։ Հաղորդվում է, որ հակառակորդի արճակած կրակոցից մահացու վիրավորում են ստացել շամկետային զին ծառայողներ կրցեր սերժանտ Սմբատ Գևորգի Գապրիելյանը եւ կրցեր սերժանտ ձեր Գրիշա Վահանի Մաթեվոսյանը։ Ավելի վաղ նախարարությունը տեղեկացրել էր մայոր Գարուշ Վեմիրի Համբարծոմյանին եւ կապիտան Սոս Փայլակի Էլբակյանին հադտակության մասին։ Ցկում ենք մեջ հերոզ զինվորականների Կորեսյան Ցավը, ցավակցում ենք նրանց ազգանացին եւ ծառայակիցներին։ Պաշտոնական Բաքուն հաստատեց իր բանակային գեներալի Սپانเวลու մասին տեղեկությունը։ Թովուզում կայացած মামուլի ասուլիսում Ադրբեջանի պաշտպանության փոխնախարար գեներալ-լեյտենանտ Խարին Վալիևը հայտնել է Որ գիշերային եւ առավոտյան մարտական գործողությունների ժամանակ սպանվել են 7 հոգի, այդ թվում բարձրաստիճան սպաներ՝ գնդապետ եւ մայորներ։ Սպանվածների թվում է նաեւ Տավուշի հարավանոց տեղակայված ադրբեջանական բանակի 3-րդ բանակային կորպոսի շտաբի պետ գեներալ Մայոր Փոլադ ហាշիմովը, ինչպես նաեւ զորամիավորման հրետանու պետ Իլգար Միրզայևը։ ហាշիմովը գեներալի կոչում ստացել էր անցած տարի։ Թե ով հայտնի չէ թե զինվորականներն ինչ հանգամանքներում են սպանվել, սակայն հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր հրաཔարակեց մի տեսանյութ, որը ներկայացնում է այս անգամ գիշերային պայմաններում ռազմական թիրախների ոչնչացումը Եթե պնշենք նաև, որ հայկական զինված ուժերի հոբ ստորաբաժանումը խոցել է Ադրբեջանի զինված ուժերի կրակի կառավարման համակարգի հանդիսացող անօթաչու թռչող սարք։ Ավելի վաղել ռազմական համալսարանի հրամանատար ամաստաբային ֆակուլտետի պետ Արծուրի Հովարնեսյանը Facebook-յան իր էջում գրել էր, որ առաջին անգամ հայկական մարտական ԱԹՍ-ներ են 跻արվել պատերազմի ժամանակ մարտական պայմաններում եւ փայլուն արդյունքներ գրանցել։ Համացածում տարածվել է ադրբեջանական LB Thermes 900 անօթաչու թռչող սարքը խոցելու տեսանյութը։ Արջինս Իսրայելյան արտադրության մարտական անոթաչու թրջող սալքը այն հագեցած է արբանյակային հաղորդակցման եւ այլ ժամարակաց համակարգերով, որը թույլ է տալիս նույն պահին փոխանցել ապատկերը վերահսկիչ կենտրոն։ Հակառակորդի հարվածային անոթաչու թրջող զարկով ծիրախավորել է Բերթի քաղաքացիական յենթակառուցվածքները դուժացներ չկան։ Այս մասին Facebook-ի իր աճում տեղեկացրել է պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուրշան Ստեփանյանը։ Նա բար վերաբերաբար հrapարակել է մի զինվադ, mer զինվադ ուժերի գործողությունները ներկայացնող կարճ տեսաֆիլմ, որոնք առանց մոնտաժի ներկայացնում են ձեր ուշադրությանը։ Դրանցում իդեպ երևում են, թե ինչպես են զինվադ ուժերի հատուկ ստորաբաժանումները ոչնչացնում Տավուշիի ས་համանար Օրվա ընթացքում հաքերային հարձակման է ենթարկվել Վարչապետի պաշտոնական կառավարության gov.et-ը, էլեկտրոնային կառավարման igov.et-ը կայքերը։ Ադրաբաջանցի հաքերները կտրել են դրանք քարոշական կոչեր տեղադրելով։ Որոշ ժամանակից կայքերի հասանելիությունը վերականգնվել է։ Հաքերների հարձակման tirakhume հայտնվել նաև Հայաստանի էլեկտրակայան ցանցերի կայքը։ Ըստ հաքերային հարձակմանը ենթարկվել եւ որոշակի ժամանակ անհասանելի եղել ադրբեջանական հաքինգ կետ TASK կայքը։ Ավելի ուշ հայկական Մոնտեմելքոնյան կիբերբանակը գաղտնազերծել է կիբեր ադրբեջանի ռազմաճովային ուժերի տեվալների մի մասը, որտեղ կան ռազմաճովային զինწ առայողների նավապետերի, նավաստիների, ինժեներների եւ այլ անձանց տվյալներ։ Հայկական հաքերային 1-ալ թիմը կոտրել է Ադրբեջանի շուրջ 1000 տնային տնտեսությունների եւ գրասենյակների Wi-Fi սարքերը, փոխել դրանց հատուկ կարգավորումները, ինչի արդյունքում դրանց բաժանորդներին համացանցից օգտվելիս տեսանելի է դառնում high hacker-ների տեղադրած այս падկերները։ Ներգերակցանից չեն դաթարում Հայաստանին ու Ադրբեջանին ուղված կոչերը, ոմանք մտահոգված են հայ-ադրբեջանական պետական սահմանին ծiroviravičakov ոմանք էլ զորակցում են Հայաստանին։ ԹՎ քաղաքական արձագանքները տարբեր երկրներից են, բայց բոլոր հայտարարություններում կա մեկ ընդհանուր բան. Պետք է բացառել ուժի կիրառումը եւ խնդիրները խաղաղ ճանապարով լուծելու ուղի ներգդնել՝ մի բան, որին միշտ Հայաստանը կողմ է ելել։ Հայ Ադրբեջանական սահմանին իրադրության սրացումը կարևոր փորձություն է դառնում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության համար։ Հայաստանը հապ կանթան պետություններին՝ Ռուսաստանին, Բելարուսին, Ղազախստանին, Ղրղզստանին ու Տաջիկստանին կոչ արել դրսևորել համերաշխություն եւ փոխաջակցություն, համահունչ կառուցի կանոնադրությամբ ողքուն եւ տարին։ Ստեղծված իրավիճակը լուրջ անհանգստության եւ ուշադրության առարկա է ողջ կազմակերպության եւ նրա անդամներից յուրաքանչյուրի համար։ Քանի որ կազմակերպության պատասխանատվության գոտում փորձ է արվում ուղակի ագրեսիա իրականացնել կազմակերպության անդամներից մեկի նկատմամբ։ Հապկարտուղարությունն էլ առանձին հաղորդագրությամբ կոչ է արել հակամարտող կողմերին լույս ցտնել բացառապես խաղաղ ճանապարով եւ զերծ մնալ սադրիչ գործողություններից ստեղծված վիճակը չնոપાસտում երկու հարևան երկրների սահմանին իրադրության կառավորմանը, որոնցից մեկը Հայաստանն է, ՀԱՊԿ անդամ է եւ վկայում է Հայաստանի եւ Ադրբեջանի ռեկավալության մակարդակով ձեռք բերված հրադադարի համաձայնության խախտման մասին։ Գոչենքանոմ անհապաղ վերականգնել հրադադարը ՀԱՊԿ պատասխանատվության գոտում։ Հապգի հիմնಾದ իր երկիրը Ռուսաստանը արդեն երկրորդ անգամ է անհգստություն հայտնում։ Նախագավ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովն ասել է. «Կրեմլում խիստ մտահոգված են Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին տեղի ունեցող փոխհրաձկություններով»։ Մենք կողմերին զսպվածության ու հրադադարի ռեժիմի շրջանակում ստանձնած պարտավորություններին հետևելու կոչ ենք արել։ Ռուսաստանը տարբեր մակարդակներում հայտարարել է պատրաստ է ցուսաբերել միջնորդական ջանքեր քննтри կարգավորման համար, լինելով ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երկ Աշիքիրառումը դաթարեցնելու ու հրադադարը խստորեն պահպանելու կոչ է արել Միացյալ Նահանգները։ Պետքարտուղարությունից հորդորել են օկտագորցել գույություն նեցող կապի միջոցները իրավիճակի հետագա սրացումից խուսափելու համար։ Միացյալ Նահանգները միանում են Մինսկի խմբի համանախագահների առարկայական բանակցությունների հնարավորինս արագ վերսկսելու եւ հանգամանքների թույլ տալու պես ԵԱՀԿ դիտորդների տարածաշրջան վերադարձնելու կարևորության վերաբերյալ կոչին։ Հայաստանի ն իր զորակցությունն են հայտնել ամերիկացի մի շար կոնգրեսականեր։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերի հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փելոնի գնահատմամբ ադրբեջանը ուզում է ևս մեկ կոնֆլիկտ հྲահրել։ Մտահոգված են նաև կոնգրեսական Ադամ Շիֆը, նա էլ կարծում է, որ այս գործողությունները պետք է դիտարկել հայաստանի եւ արցախի նկատմամբ ադրբեջանի ռազմատենչ ռետորաբանության եւ նրանց սահմանների միջազգային մշտա դիտարկում թույլ չտալու համատեքստում։ Իսկ հա սենատոր Էդվարդ Մարկին Twitter-ի իր միկրոբլոգ Ես կանգնած եմ Հայաստանի կողքին, քանի որ այն պաշտպանում է իր տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանն ու Թուրքիան պետք է հարգեն հայ-ադրբեջանական սահմանը։ Պետք է հարգեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ցեղտումները եւ պետք է անմիջապես վերջ տան կոնֆլիկտին։ Խոհրաձկություններն ու ցանր սպառազինության կիրառումը մտահոգել են նաև Մաքի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին, նաևս ռազմական գործողությունները անհապաղ դատaresնելու կոչ է արել, նաև իրաճակցությունը հայտնել ԵՀԿ Միսկի խմբի համանախագահներին, որոնք ճանոում են այս վտանգավոր իրավիճակը եւ առասարակ լեռնային Ղարաբաղի հիմնադի հիմնախնդիրը խաղաղ ճանապարհով կարգավորել։ Անահիտիվանյան երկին այսօր Օիդ Եվրոպայի հայդատի հանզնա խմբի գրասենյակը հայտարարություն է տարածել Խստորեն դատապարտելով ադրբեջանական զինվաճուների հուլիսի 12-ից ի վեր նախաձեռնած եւ դերևս շարունակող ռազմական սադրանքը ներթափանցման փորձերը եւ Տավուշի մարզում ցանը շրետանու գործադրումը որպես եվրոպական հասարակական կազմակերպություն Հոյդա Եվրոպայի Հայդատի հանձնախմբի գրասենյակը կոչանում Եվրոպական միությունը Եվրամիության հաստատություներին եւ անդամ երկրների խստորեն դատապարտել ապտելության խոսքի տարածման եւ Արցախյան հակամարտության ռազմական լուծում ապարտadrելու ցանկացած փորձ։ Հայտարարության մեջ նաեւ նշվում է որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բազմիցս հայտարարել է Արցախյան հակամարտության ռազմական լուծման հնարավորության մասին։ Հայտյացյան քաջալերումն արդեն տասնամյակներ շարունակ ազդեցություն ունի Ադրբեջանում պետական քաղաքականությունը եւ երկրի ներքին խնդիրներից շեղելու միջոց։ Այս տարվա մայիսին Արցախի եւ Հայաստանի Հանրապետության սահմանների մոտ լայնածավալ զորավարժություններից բերքաբեր ցյուղի հրետակոցությունից հետո Ադրբեջանն այժմ էl խախտում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը օկտեվելով կորոնավիրուսի պատճառով երկրում ստեղծված իրավիճակից։ Դատապարտելի է նաեւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, որը փաստեր եղwidehatյրելով հրաապարակային նորեն իրան վերապահ աջակցությունն է հայտնել Հայաստանի Հանրապետության դեմ ադրբեջանական բանակի սադրիչ գործողություններին։ Թուրքական եւ ադրբեջանական իշխանությունները երկար տարիներ համագործակցում են Հայաստանը աշխարհակահաղաղական ուեն եւ տնտեսապես մեկ ուսացնելու համար։ Ցավոք թուրքական իշխանությունները ոչ միայն շարունակում են շղտել հայոց ցեղասպանությունը եւ հրաժարվում են անցյալից դասեր քաղել, այլ նաեւ ակտիվորեն քաջալերում են Հայաստանի հանրապետության քաղաքացիների ֆիզիկական անվտանգությունը սպառնացող ռազմական ագրեսիա։ Արդգործնախարարությունը հրավիրվել Հայաստանում Ուկրաինայի դեսպան Իվան Կուլեբան։ Նրան ընդունել է փոխարт գործնախարար Շավարժ Քոչարյանը, ներկայացրել Հայաստանի գնահատականը հայ-ադրբեջանական սահմանային լարվացության վերաբերյալ Ուկրաինայի արդգործնախարարության այն հայտարարության առընչությամբ, որով Կիևն աջակցություն է հայտնել Ադրբեջանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պահպանման հարցում։ Շավարժ Քոչարյանը դեսպանի տեղեկատվությունը փոխանցել հայ-ադրբեջանական սահմանի Հյուսիսարավելյան ուղությամբ Ոստ տاريخ ախտումների խաղաղացիական յենթակառուցվածքների ու խաղաղ բնակչության շարունակական տիրախավորման ինչպես նաեւ ադրբեջանի ագրեսիվ գործողությունների արդյունքում ստեղծված իրավիճակի մասին։ Բելารուսը խորը մտահոգությամբ է արձանագրում հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի շարունակվող սրացումը։ Այս մասին ասվում է Երկրի արդ գործնախարարության տարածած հայտարարության տեքստով։ Պաշտոնական Մինսկը համոզվում է հայտնել, որ հակամարտությունները պետք է լուծվեն բացառապես խաղաղ բանակցային ճանապարհով։ Այս շկիրառումը կարող է միայն խորացնել իրավիճակը։ Կոչ են կանում կողմերին հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմին, խուսափել լարվածության աճից եւ մարդկային զոհերի ցանկացած քայլից։ Բելառուսը հույս է այտնել, որ Երևանն ու Բաքուն կվերականգնեն ուղիղ երկխոսությունը, իսկ Հայաստանը եւ Ադրբեջանի բਾਰੇ կան բոլոր երկրներն իրենց հեղինակությունը կօգտագործեն լարվածությունը նվազեցնելու համար։ Համացանցում լուսանկար է տարածվել, որում երևում է, որ Փարիզում Ադրբեջանի դեսպանատան մուտքին անգլերենով գրված է ոչ պատերազմին, իսկ մուտքի դուռը ներկված է կարմիր ներկով։ Լուսանկարին կից տարածել է նաև գրառում, որտեղ նշվում է, որ թեև արարքի հեղինակները հայտնի չեն, բայց Ֆրանսիայի հայկական համայնքը միշտ Հայաստանի կողքին է և դատապարտում է Ադրբեջանի ռազմատենչ գործողությունները։ Թողարկման հասարակացում խոսքը փոխանցում եմ Ձեր գործընկեր Գևամ Մանուկյանին։ Շնորհակալություն Էդգար։ Բարի երեկ Անկեղծածած այսօր շատ կարճ եմ խոսելու։ Որովհետեւ այս իրավիճակում, երբ սահմանում լարված է, երբ ցավոք սրտի արդեն ստացել ենք մեր հերոս սպաների, զինվորների նահատակության լուրը, երբ ամեն վարքան անհանգիստ սպասում է որով է այլ տեղեկության երբ դեմոգրավում ես ադրբեջանական հակակարողությունը երբ ամեն վարքյան զգուշությամբ է փորձում լրատվական թողարկումներում ներկայացնել տեղեկությունը որ չսխալվես սխալ լուր չտաս որ կարողանաս ամբողջական հերրոստադիտողի դիտարկությունը բավարարես այս ամբողջ վիճակում անկեղծ ասած որոշյալ շատ կարճ խոսել ուակի հերրոստադիտողից տեղեկացնել առաջիքա օրերին տաստված կարճ լինի առաջիկա օրերին երբ մեր երկրի սահմանում լարված է երբ մեր երկրի սահմանում պատերազմական իրավիճակ է երբ ամեն վարքյան որ խոսում ես տավուշի բնակչի կամ որևէ պաշտոնյայի հետ մեկ է լսում ես որևէ համազարգի ծայն ու հասկանում ես որ առաջնագծում են նրանք բոլորը մեր հայրենակիցները լինի սրփազան բակրատը լինի մարսպետը, լինի գյուղապետը, լինի երեխան, լինի զինվորը, բոլորը, բոլորը։ Անկերտածած այս պահին ավելի լավ է լռել, ավելի լավ է գործով զբաղվել։ Ավելի լավ է շատախոսել, ինչպես շատ-շատ են շատախոսում։ Ավելի լավ է ուղղակի զբաղվել գործով։ Համատեղ, համահայկական գործով, որ այս ամենից մենք հաղթող դուրս գանք։ Իս դրանից հետո խոսելու ժամը կգա։ Խոսելու ժամը կգա շատ-շատերի հետ։ Մեր գործընկերներիդ շատերի հետ, որոնք ուղղակի ժամ առաջ վարքան առաջ լուրտալու համար սայթակում է։ Ոտնատակեն տալիս մասնագիտական մարդկային ծրփություններ։ Խոսելու ժամը կգա բանակ չտարած ամ պատգամավորների հետ, ովքեր կամուֆլիաժ հագած հայաստանյան հրապետցի զինանշանով զինվորական վերնաշապիկներով ազգային ժողովի առավոտվանի 기շեր հարցազրույցներ են տալիս, բայց առաջին Տիրախը ոչ թե հակառակորդն է թշնամին, այլ ուղղակի նորից հիշում են անցյալների։ Հաշվետության ժամը կա նաև շատ շատերին, ովքեր անցյալն արթարացնելու ներկաներին Տիրախավորելու համար ճիս սխալ կարելի, ն, կարելին անկարելին անում են։ Այսօր մեր սահմանում պատերազմ է։ Եվ այս պատերազմական իրավիճակում, ինչպես 2016 թվականի ապրիլին, է ինչպես 90-ականներին ինչպես 90-ականներին եւ 2016-ի ապրիլի ուղակի բոլորով միասին այս պատերազմական իրավիճակը հաղթահարելու խնդիր ունեն։ Այո, ունեն քաղաքական անհամաձայնություններ, այո, պետք է քննադատել, այո, պետք է բազմատիպ խայտարակ այդ ձևական քարոշչական հնարքների դեմ խոսել, բայց դա մի քանի օր հետո երբ մեր հյուսիսարևելյան ճամանում եւ մեր երկրի ող ճամանային յեզրագծով, առաջնագծով արցախ աշխարհից կսած։ Երբ որ ավելի հանդարտ լինի, որտեւ հիշեք, այնտեղ մեր ձավակներն են։ Այնտեղ երկիր մեդիա հերոստանգերության շատ աշխատակիցների ձավակներն են։ Այնտեղից մի քանի օրից վերադառնալու են աշխատակիցներից մեկի ձավակը։ վաղ Բանակը մեկնելու մեկ ուրիշ աշխատակցի 5 շաբթի, մեկ ուրիշը 26-ին, մեկ ուրիշը եղբայրն է մեկնելու։ Մի քանի ամիս առաջ նույն այդ վայրերում ворթի سر ծառայում։ Հիշեք, այնտեղ նաև մեր զավակներն են, եղբայրներն են։ Դե ուրեմն բոլորով զբաղվում են գործով։ Անկեղծ ասած հիմա այդ միասնության հարցն է։ Միասնություն պետք է կրկնում են բոլոր կողմերից հոխորտացող ներկայիս պաշտոնյայից սկսած մինչև ներկայիս աշխատոնյաներին քննադատողներ։ Մի քանի օրից կհանդիպենք ու անկեղծ կխոսենք։ Լավ լինի։ Կհանդիպենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Պաշտպանության նախարարության և զինվաճույերի ղեկավար կազմի հետ, նախարար Դավիթ Թոնոյանին և զինվաճույերի գլխավոր штаби պետ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրագույն սպայակազմը վարչապետին է ներկայացրել հայ-ադրբեջանական ողմանակ գոտում Վերջին 2 օրերին հակառակորդի կողմից անձազերծված ռազմական գործողությունների ετεվանքով ստեղծված օպերատիվ իրավիճակը հակառակորդի գործողությունները զսպելու ողմանակ հայկական զինուժի կողմից իրականացվող աջիջ քայլերը։ Ընդգծվել է, որ իրավիճակը գտնվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի լիազեկ վերահսկողության ներքո։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ստացված իրադրության հնարավոր զարգացումներն ու զինված ուժերի համարժեք գործողությունները։ Ոլիսիտասին անցկացված անվտանգության խորհրդի նիստում ընդունվեց Հայաստանի ազգային անվտանգության նոր ռազմավարությունը, հաստատուց որում ամրագրվում են ներքին ու արտաքին քաղաքականության հիմնական ուղենիշերը։ 3-րդ հանրապետության ազգային անվտանգության առջին եւ միակ ռազմավարությունը ընդունվել էր 2007 թվականին։ Ինչով է նոր փաստաթուղթը տարբերվում նախորդից։ Մեր գործընկեր Հայկ Սահակյանն իր առաջին ռեպորտաժով ներկայացրել էր ռազմավարության մեջ Հայաստանի արտաքին քաղաքականությանը վերաբերող հัตվածները։ Այժմ երկրորդ տեսանյութն է պատրաստ, որում նա անդրադառնում է Արցախին ու Արցախյան հակամարտությանը վերաբերող դրույթներին։ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը առանց որևէ համանախագահման Վարչապետը սա հայ ժողովրդի ազգային նպատակներից մեկն է համարում։ Իսկ Հայաստանի անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ Արցախի անվտանգության ապահովումը որպես ազգային շահ է ամրագրված ազգային անվտանգության նոր ընդունված ռազմավարությամբ։ Հայաստանն Արցախի անվտանգության երաշխավորն է, սա դրույթ է, որ նամրագրվածերիցպես 2007 թվականի այնպես էլ նոր ընդունված ռազմավարությամբ։ Ըստ որի սա պայմանավորված է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ռազմական ճանապարով լուծելու ադրե այս քաղաքականությամբ ինչը գույթենական սпарնալիք է արցախի բնակցության համար հակամարտության խաղակարքավորման դիրքերից հանդես գալով հանդերց հայաստանի հանրապետությունը որպես արցախի անվտանգության երաշխավոր աջակցում է արցախի իշխանություններին ադրբեջանի ռազմական ագրեսիայից եւ արկադրանքներից իրենց բնակցությունը պաշտպանելու գործում հայաստանի հանրապետությունը կնկանխարկելի արցախի ազգաբնակցության բնաջինջման կամ բռնագաղտեցման ցանկացած նոր փորձ Նոր ընդունված ռազմավարությունը նաև արձանագրում է, որ 2016 թվականի ապրիլին Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական ագրեսիան, որն ուղեկցվեց Արցախի խաղաղ բնակցության հանդեպ ադրբեջանական զինված ուժերի կողմից վայրագություններով եւ ռազմական հանցագործություններով, վերահաստատեց Արցախի բնակցության արժեք ծառացած գույությունական սպառնալիքի արկայությունը։ Մենք շարունակելու ենք սատար կանգնել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմանը առանց սահմանափակման եւ հարկադրանքի, հակամարտության կառկավորման գործընթացում եւ հետկառկավորման փուլում Արցախահայցյան անվտանգության ապահովումը, գերակա պայմանը եւ յենթակաչեզիչման։ Արցախը պետք է ունենա անվտանգության համար աննրաժեշտ պաշտպանական գծեր եւ արտաքին աշխարի այithվում Հայաստանի Հանրապետության հետ ապահով անվտանգ եւ բազմազանեցված փողկապակծվածության համակարգ։ 2007 թվականի ռազմավարության մեջ ամրագրված էր, որ Հայաստանը նպատակահարմար չի ામարում քննդրի կարգավորման վերաբերյալ այլ կառույցների կողմից հայտարարությունների քննարկումն ու ընդունումը, ինչպես նաև միջազգային տարբեր կազմակերպությունների ներգրավումը կարգավորման գործընթացում։ Խոսքն այն մասին է, որ տարիներ շարունակ ադրբեջանական կողմը փորձել է Արցախյան քննդրի կարգավորումը տեղափոխել ինչպես ՄԱԿ-ի, այնպես էլ տարբեր այլ կազմակերպությունների ձևաչափ, որտեղ կկարողանար ավելի լայն աջակցություն ստանալ տարբեր երկրների կողմից ինչը բնականաբար հայկական կողմի համար անընդունելի է եղել այսpիսի շեշտադրման նոր ընթունված ռազմավարության մեջ չենք հանդիպում Մշտապես ելնելով այն սկզբունքից, որ ցանկացած վերջնական համաձայնություն կամ վերջնական փաստաթուղթ պետք է ստանա նաև Ղարաբաղյան կողմի հավանությունը, Հայաստանն ընդունելի է համարում կարկավորման միայն այն տարբերակները, որոնք ուղղված կլինեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության փաստացի գույության անշրջելի իրողությունն ամրագրելուն։ Լեռնային Ղարաբաղը պետք է աշխարհագրական կապ ունենա Հայաստանի հետ։ Անվտանգությունը պետք է երաշխավորված լինի։ Իսկ նոր ընթոնված ռազմավարությամբ շեշտվում է, որ ինքնօրոշման իրավունքը հիմքի հանդիսանում Արցախի բնակցության համար, իր կողմից ընտրված իշխանությունների միջոցով բնակցությունների բոլոր փուլերում լիարժեքորեն մասնակցելու իրիսկ ճակատագրի որոշմանը։ Թե նախորդ եւ թե այս ռազմավարությամբ ամրագրված է, որ Հայաստանը հետամուտ է հակամարտության կարգավորմանը միայն խաղաղ եւ փողզիչման ճանապարով եւ հավատալի ՄԱԵՀԿ Մինսկի խմբի ձեվաճապին։ 1994-95 թվականների հրադադարի անժամկետ համաձայնագրերը, որոնք ստորագրվել են Հայաստանի Հանրապետության, Արցախի եւ Ադրբեջանի միջեւ, ամրագրել են ռազմակախական հավասարակշռություն եւ պայմաններ են ստեղծել խաղաղ գործընթացի համար։ Ռազմակախական հավասարակշռությունը փոխելու Ադրբեջանի փորձերը հրադադարի բարբերական խախտումները եւ վարակցություններում առավերապաշտական մոտեցումները նպատակ ունենալով պարտադրել Արցախին հրաժարվելու իր պետականությունից եւ լեգիտիմ իրավունքներից խոչընդոտում են հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Վերջին երկու տարում հատկապես ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից շարժանարվող գաղափարին եւս անդրադարձ է կատարվել այս ռազմավարությամբ։ Շեշտվում է, որ այդ ուղությամ ջանքերը պետք է գործադրվեն հակամարտության բոլոր կողմերում հավասարապես, հատկապես որ վերջին 3 տասնամյակների ընթացքում Ադրբեջանը ինչպես ամրագրված է նոր ռազմավարության մեջ, շարունակել է արտարացնել Սումգայթում, Բաքվում, Արարղում եւ Գանձակում հայերի հանդեպ իրագործված զանգվածային ճարտերն ու հայատիած քաղաքականությամբ խ ՀՏՑ մանը Հայկ Սահակյան երկին այսօր Ֆրանսիայում այսօր ազգային տոնն է նշում են բաստիլի գravmanորը սակայն ամենամեծ զինվորական շքերթի առរողակըմ այս տարի փոփոխություններ են մտցվել որբեսի պատվեն նաև կորոնավիրուսի համավարակի հերոսներին Ուանքտիր բոլորին բժիշկներից ոչ միայն շտապօգնության վարորդներ սուպերմարկետների գանձապետերից ոչ միայն փոստային աշխատակիցներ

Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդն անդրադարձել է Սուրբ Սոֆիայի ծաճար թանգարանը մսկիտի վերածելու Թուրքիայի որոշմանը։ Կաթողիկոսի խոսքով турկական կառավարությունը հակառակ համակրիստոնական տարբեր կազմակերպությունների Եկեղեցիա Պետերի ու քաղաքական առաջնորդների կողերին ընդունել է միակոգմանի եւ դատապարտելի որոշում, դրանով իսկ խախտելով Թուրքիայի ազգային քրոնական փոգրամասնությունների իրավունքները։ Հայոց եկեղեցին դատապարտում է քաղաքական շահերից ելնող կրոնների փոխամբարձման եւ երկոսության գործընթացին մեծապես վնասող Թուրքիայի կառավարության որոշումը։ Միաժամանակ կոչանելով վերանալ այն ու վերադառնալ Թուրքիա՝ տարբեր կրոնական համայնքների խաղաղ աղօթական համակեցության սկզբունքին։ Իսկ ինչը կատարվում աշխարհում, որտեղ վիրուսը շարունակում է մնալ T1 համընդհանուր թշնամին, վարակվածների թիվը վերջին տվյալներով աճում է 13.200.000-ը։ Իվան դաչասների ավելի քան 5 կեսը մոտ 7.700.000 մարտ արդեն ապակինվել է վարակման դեպքերի աճով։ Միացյալ Նահանգների ամենախիտ բնակեցված նահանգում Կալիֆորնիայում նորից խիստ զահმარապակումներ են մցվել։ Նահանգապետ Գեվին Նյուսոմին հրահանգով փակվում են բարերա, ռեստորանները, ժամանցի կենտրոնները, կենտանաբանական հիգ օժալ շրջաններում նաև մարզասրահները, եկեղեցիներն ու գեղեցկության սրահները։ Մինչդեռ 40 միլիոն բնակչություն ունեցող Կալիֆորնիայում ավելի քան 330.000 մարդ է հիվանդացել COVID-19-ով։ Նշեմ նաև, որ առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Գեբրեեսուսը առանց ծավալվելու ասել է, որ համավարակի դեմ պայքարում շատ երկրներ սխալուղությամբ են գնացել։ Դա բոլոր երկրներին կոչ է արել՝ իրարել հիմնական կանխարգելիչ միջոցները, նաև ընդգծել որոշ ղեկավարների հակասական կոչերը կոտրում են մարդկանց վստահությունը եւ զախողում համավարակը կառավարելի դարձնելու փորձերը։ Վիրուսը եկել է որմնա, կարծում են կազմակերպության ռեկովարացիոնում ու հորդորում նաե վերանալ վարակի դեմ պայքարի մարտավարությունը։ Մեր երկրում Վերջին տվյալներով հաստատվել է կորոնավիրուսի 339 նոր դեպք, 864 քաղաքացի առողջացել է։ Մարտից մինչོས་ սարակվել է 32490 մարտ, որոնցից 20729-ը արդեն ապաքինվել են։ Այս պահին հաստացի բուժվում է 10996 ոսպացենտ։ Ցավոք արձանագրվել է մահվան եւս 8 դեպք նրանցի ծանը երիտասարդ է, 50 տարեկան է, տարիքով մեծը 79։ Բացի 59-ը մյա կնոջից՝ մյուս ոսպացենտներն ունեցել են ուղեկցող քրոնիկի հանդություններ նախորդ օրը արձանագրվել է մահվան մեկ դեպք, երբ ոսպացը մոտ հաստատվել է կորոնավիրուս, սակայն մահը վրայ է հասել այլ հիվանդությամբ պատճառով։ Այս դեպքերի ընդհանուր թիվը 184 է։ Նախորդին կատարվել է, է 1115 տեստավորում։ Նախորդ շաբաթ ներկայացված դիմումի համաձայն Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի քարոզդությամբ փող քաղաքապետ Հայկ Սարգսյանը <li>Հուլիսի 15-ին Հայկ Սարգսյանը քաղաքապետարանում համակարգում էր եկամուտների հաշվառման եւ գանձման գնումների ֆինանսական զարգացման եւ ներդրումային ծրագրերի վարչությունների աշխատանքները։ Նա իբրև զբաղվում նաեւ տարբեր գործառար ժողանակների կողմից քաղաքապետարանին տրվող աղբատար մեքենաների ձեռքբերման եւ ձևակերպման գործընթացով։ Է, պետական աշխականը, որ փող քաղաքապետը պետական համակարգից ծերանում է եւ զբաղվելու է մասնավոր բիզնեսով, նախնական տեղեկություններով meckնելու է արտերկիր։ Երևանի քաղաքապետարանը բարբերաբար հայտնվում է Շանրության ուշադրության կենտրոնում այնտեղ տրվող բազմամիլիոնանոց ճարտեվատրումների պատճառով։ Վերջին անգամ փող քաղաքապետ Հայկ Սարգսյանի ճարտեվատման գումարը կազմել է 1.800.000 դրամ։ Հայկ Սարգսյանի հեռանալու մասին տեղեկությունները շրջանարվել էին Դերպետերվարին, որը սակայն քաղաքապետարանից կտրուկ մերժումը main Թարգմանի հասածված ոմ օդերոդաբանների կանխատեսումները կներկայացնի Արմեն Գասպարյանը Արմեն បարի երեկո Բարի երեկո, ծովյա վիկլոնի ազդեցությունը вороշակի օրեն կզգանք նաև առաջիկա օրվա ընթացքում։ Առանցի շրջաներում այս դիշեր ինչպես նաև վաղը կեսօրից հետո կարճատև տեղումները փոքրինչ կմեղմեն ամառվա տապը, որը շատ վաստներում է երեկոյան կանխատեսումը կամ ուժ գնացում։ Իսկ Արարատյան դաշտավայրում ինչպես նաև Երևանում եղանակը կլինի լիովին կայուն։ Գերմանիա ֆոնը կշարունակի բարձրանալ առաջիկա 3-ը վա ընթացքում եղանակը կտականա եւս 3-ից 5 աստիճանով, ցանոթանալ գերմանացիաներին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում այս 기шеրոթի ջերմաստիճանը կլինի 11°C, վաղը ցերեկը առավելագույնը սպասվում է 26°C աստիճան տաքություն։ Արագածոտնի Լեռնային շրջանների մոտ ջերմաստիճան այս 기шеրը սպասվում է 11°C, վաղը ցերեկը մինչև 26°C աստիճան տաքություն։ Արագածոտնի նախалаերներում 기шеրը 16°C-ային ժամերին մինչև 33°C աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախалаերների շրջաններում մոտ ջերմաստիճան այս 기шеրը սպասվում է 16°C, վաղը ցերեկը մինչև այս 기շերը սպասվում է 10-ը վաղացերեկը 29-ը։ Տավուշում 기շերը 14-ը ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տակություն։ Սյունիկի նախալեռնային հարավարձերը 8 աստիճան այս 기շերը սպասվում է 10-ը վաղացերեկը մինչև 28։ այն Սյունիկի հովիտներում 기շերը 15-ը ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տակություն։ Արցախում առաջիկա 기շերը եւ վաղացերեկը Անդրեվի հավանականությունը դեռեւս կպահպանվի։ Օդիջերմաստիճանը 기շերը սպասվում է 15-ը ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տակություն։ Ջավախ մնակ կհիշեսնել իենց մասին։ Օթիջերմաստիճանը գիշերը սпас մե 16 ցերեկային ժամերին մինչև 27 աստիճան տակություն։ Իսկ մայրաքաղաք Երևանում այս գիշեր եւ վաղ առավոտը սпасնում է լիովին կայուն եղանակ։ Օթիջերմաստիճանը գիշերը կլինի 17 ցերեկային ժամերին ծտվերում կգրանցվի մինչև 34 աստիճան տակություն։ Այ հայս կանել օթեր թվաների կանխատեսումների մասին։ Հտարակալություն Արմինային եւ Թողարկման ավարտին ես եմ հիշատակում որ նորություններին բարբերաբար թարմացվող yerkirmedia.am կայքով կարող եք հետեվել բաժանորդագրվեք Telegram-ի ալերջին հետեվեք Facebook-յան թարմացումերին մենք հասանելի ենք նաեւ YouTube-ում մնացեք հաղորդությամբ